Տիկին Հովսեփյան, երեք այստեղ իշխանական պատգամավորներից մեկը համեմատել էր ֆաշիստական Գերմանիայի համաշխարհային պատերազմից հետո եւ Ճապոնիայի գերիներին Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության Բաքվում պահվող եւ մեր մյուս գերիների հետ։ Այդպիսի համեմատություն, այդպիսի գնահատական մեկ էլ արել է Ալիևը մեղադրելով Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը ֆաշիզմի մեջ։ Ես վստահ եմ, որ դալիճի ինձնից շատ աչ նստածների բացարձակ մեծամասնությունը գիտի, որ արցախցիները, Արցախի ղեկավարները պայքարել են իրենց հողում, հազարամյա իրենց հայրենիքում, պայքարել են իրենց ազատության, իրենց ինքնորոշման համար եւ պայքարել են, կռվել են այն ժամանակ, երբ Ադրբեջանը ագրեսիայի դիմել Արցախի հանդեպ։ Չեք կարծում, որ մեր պայմանական գործընկերները, երբ որ շատ են ոգևորվում իրենց արդարացնելու կամ իրենց ճշմարտությունը հրամցնելու ժամանակ, հաճախ անցնում են մարդկայնության, քաղաքակրթության, անմեղսունակության բոլոր սահմանները, համեմատել ֆաշիզմի շարքերում կռվածներին եւ իրենց երկրի ազատության համար կռվածներին, ուղղակի ամենավերջին անմեղսունակությունն է կամ շատ ավելի վատ բառ։ Ես նաեւ խորհուրդ կտայի ձեր պատասխանից հետո մեր գործընկերներին կարդալ այս թեմայով քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի երեկվա գրառումը եւ գուցե սա մի փոքր դաս լինի։ Շնորհակալ եմ։ Համեցեք։ Գիտեք, հաճախ են հարցնում, որոնք են ձեր սկզբունքային արժեհամակարգային տարբերությունները։ Հենց սա եւս մեկ վառ ապացույցն է այն արժեհամակարգային սկզբունքային տարբերությունների, որ առկա է մեր եւ ձեր միջեւ։ Մեր եւ ձեր ստեղ նայեց եւ ձեր միջեւ, վստահ եմ, որ մեր միջեւ այս առումով որևէ տարաձայնություն չկարող լինել։ Գիտեք, ես Արցախում երբ արտաքին գործերի նախարարությունում աշխատում էի, լինում էին այնպիսի ճաշկերույթներ, որտեղ մասնակցում էին Արցախի ղեկավարությունը եւ որոշ անձինք, ովքեր որ այստեղ են, այս կողմում են նստած, հիշում եմ այն կենացները, որ խմում էին, հիշում եմ այն խոսքերը, որ ասում էին։ Ես չեմ ասել այդ խոսքերը, ես Արցախում եմ միշտ եղել եմ ընդդիմություն, բայց ես առաջինն եմ եղել ու սա կարող եմ փաստել, որ երբ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը գերեվարվել է Ադրբեջանի կողմից, առաջին բողոքի ակցիան կազմակերպողը հենց ես եմ եղել, որովհետև դա համարում եմ իմ նկատմամբ, անձնական իմ նկատմամբ վիրավորանք, ինձ համար խարան, որ մեր ղեկավարությունն այնտեղ է։ Գիտեք, պարոն Եղոյանը հարցնում էր, իսկ դուք կարող եք երբևէ որ խոսում էր հայրենիքի մասին, ասում էր, դուք կարող եք կանգնել դիվանագիտական բանակցային գործընթացների ժամանակ ասել, որ օրինակ այս հողը հայկական է, այն հողը մեր հայրենիքն է։ Գիտեք, մինչև ձեր գալը կային մարդիկ, ովքեր ոչ միայն հայտարարում էին, ոչ միայն բանակցությունների ժամանակ ասում էին, որ այս կամ այն հողը հայկական է, այլ նաև պահում էին այդ հողը, գործով էին պահում այդ հողը հայկական, եւ նրանց մի մասը այսօր Ադրբեջանի բանտում է։ Շնորհակալ եմ։